Ձեզ չեմ պատկերացրել, որ ես կարող եմ շահեմ։ Հավաքել է, պատահական զանգել է ինձ ու շահել եմ, խաղացել եմ մի քիչ հավեսի համար։ Կազինո, ես չեմ ունեցել այդպես ոչ մի բան։ 2000 դրամ այդպես։ Չգիտեի, որ պետք է մասնակցեմ ես։ Զարմացա, որ զանգ եկավ, ասում ես ո՞նց ստացվեց, որ ինձ զանգ եկավ։ Ինձ տղան ասեց, որ մամա, տոմս ես շահել դու բան, այդ սիմվոլները փոխարինել է։ Ես ճիշտ ասած չէի ուզում վերցնել զանգը, ասես ինչ անծանոթ համար է։ Ամուսինս ասես վերցրա, կարող ես շահել ես մի բան։ Վերցրեցի ու այդպես ստացվեց, որ շահել եմ ինձ։ Շատ եմ հուզվել, շատ։ Չէի էլ կարողանում խոսել։ Հա, հետո որ ինձ ասեցին միացրեք պրյամո էֆիր, տղաս միացրեց, նայեցինք, ես այնքան հուզված էի, որ չեմ էլ իմացել ինչ էին խոսում։ Հա, ես չէի պատկերացնում, որ պետք է 15 միլիոն շահեն։ Ես իմ ասի երևի 500,000 կամ 1 միլիոն էլի կլինի։ Որ ասեց, ասեն շշմեց, ասեց քարացած, սպասում էի, վախեցած, ուրախացած, չգիտեմ ինչ կատարվեց այդպես։ Ես կմաղթեմ, որ բոլորը իմ նման շահեն, ուրախանան։ Շնորհակալություն եմ հայտնում VBET-ին նման ակցիան անելու համար, որ մենք էլ շահեցինք, շատ ուրախ եմ։